Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստական Երուհերթական Թողարկումն է Փարեսեզին։ Արևմտյան Հայաստանի Զավակները Արսենի Գողոսյան։ Ալմատային հռչակագիրը եւ Արցախին տարածքային պատգամավորության հարցը։ Մագին առաքելությունը Ստեփանակերտի քաղաքացիական ենթակառուցվածքներով ոչնչացումը պես աչի արցանակներ։ Շարքային Նարեկ Նազարյանի սպանության կազմակերպող Սերբագալվերի անոր համաձարայ գիցը։ Սախարովան փակվի հայկերիներու մասին։ Հայաստան Աբաստանած փախստականներու քով կնկատվին սուր հոգեբանական ընկճախտի նշաններ։ Յունիսեֆ։ Արսենի Գողոսյանը ծնվել է 2000 թվական հուլիսի 30-ին մայրաքաղաք Երևան։ Մոր եղբոր աղջիկը Ամերի Պողոսյանին խոսքով եղբոր կյանքը ամեն ինչ պետք է դասավորված լար եւ նա չեր ու զերփանակից եւ ծառայության է փախչել, ադ պատճառով Ռուսաստանի Թաշնությանը վերադարձել էր հայրենիք, որպեսզի իր պարտքը դար մայր հողը։ Հունվար 12-ին զորակոչվեցավ փանակ, թռնալով Մադագասկարի արծիվներեն մեկը։ Ծառայության ընթացքը բազմիցս պարգևատրվել է պատվոգիրներով, շքանշաններով, եղերեքում արտագին ավակ։ Արսենի 2021-ին հունվարը պետք է զորացրվեր, սկսավ Չարաբաստիկ պատերազմը, եւ Արսենի մյուս 6 զինագից ընկերներու հետ հանձնարար հայերենիքի պաշտպանության խնդիրը։ Մարտական գործողությունները իրականացրել Մադագասկարի Մարտակերտին շրջանը, արժանապատիվ զինվորեր։ Մարտական գործողությունների ժամանակ ցուցաբերած արիության համար արժանացրել լեյտենանտի կոչման Ջալալ Հարությունյանի կողմեն։ Բասաչեր անոր իսկական կոչումը, այլ հայերենիքին հերոսը։ Անվախրամանատարով գրիպտվավ 17 օր ոչնչացու ծշնամի մեծականակ զորքը ունգավ։ Չլքելով իրեն վստահված մարտական թիրքը մարտագետին կարևոր փարձունքներ մեկը պայքարեց մինչև վերջին շուշն ու քաջաբարձով 6 հոկտեմբեր 13-ին։ Հետ մահու պարգևատրվել է մարտական ծառայության մեդալով, Արցախի Հանրապետության կողմեն արիության մեդալով, Տիգրան Մեշքանշանով, հայերենիքի մասնակցած ծառայություններու համար պատվոգիրներով։ Փաշինյանի եւ Ալիևի հետ Բրյուսելս 9 թվական մայիս 14-ին Երակոմ հանդիպում են ԵԹ Եվրախորհրդի նախագահ Շարլ Միշելը հայտարարեց, որ Փակվի եւ Հայաստանի ղեկավարները հաստատել են իրենց միանշանակ հավատարմությունը 91 թվական Ալմաթայի հռչակագրին եւ Հայաստանի եւ Փակվի համապատասխան տարածքային ամբողջականությանը։ Փակուն 91 թվական դեկտեմբեր 21-ին Ալմաթա ստորագրեց ինչպես Ալմաթայի արձանագրությունը, այնպես էլ հռչակագիրը։ Փակվի ղեկավար Մութալիբովը ստորագրելով այդ փաստաթուղթերը ուղղակիորեն խախտեց ադրբեջանական խորհրդանի նախորդային կայացած որոշումը, ըստ որու Փակվի միացումը ԱԲՀ-ի նպատակահարմար չէր համարվի։ Փակոնի դրկորոշումը ԱԲՀ-ի նկատմամբ փոխեց միայն Հեյդար Ալիևին կողմեն։ 93 թվական իշխանությունը վաճել են ԵԹ։ 93 թվական սեպտեմբեր 20-ին Փակվի խորհրդանը ընդունեց անկախ պետությունների համագործակցության Փակվի միանալու մասին որոշումը։ Այս որոշման Փակուն գմիանա ինչպես անկախ պետությունների համագործակցությանը, այնպես էլ անկախ պետությունների համագործակցության հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը։ Սա ստորագրված նոր փաստաթուղթ էր եւ որևէ առնչություն չուներ Մուրթալիբովի ստորագրության հաստատման հետ։ Ամբողջական հոդվածը կրնակարդարվեց Նամինյա TV-ի ցանկը։ Միանալված ազգերու կազմակերպության առաքելությունը երկու հայցերու արդյունքներով ադպեսալ չի դեսել Ստեփանակերտի քաղաքացիական ենթակառուցվածքներու ոչնչացումը Փակվի կողմն հետակոսության պատճառով։ Ըստ ադրբեջանական հատվամիջոցներու միանալված ազգերու կազմակերպության մարդասիրական հարցերու համակարգման առաքելությունն ավարտեց մեկ շաբաթի առաքելությունը Փակու եւ Հայաստան, բացահայտելու Արցախին դատաշրջանի մարդոց, ինչպես նաեւ Հայաստան փախստականներու հրադապ գարիքները։ Առաքելությունը կղեկավարի հավաքական տնօրեն Ռամեշ Ռաջասինգհե, ՄՄԿ-ի մշտական համակարգող Վլադրան Կանդրեևը եւ Արցախի ՄԿ-ի գործակալությունների ներկայացուցիչները ուղեկցությամբ։ Քաղաքացիական ենթակառուցվածքները եւ դուների, ինչպիսիք են դպրոցները, գլխավոր հիվանդանոց եւ փնագելի շենքերը մածերն անցրմխելի։ Առաքելությունը այս ուղևորության ընթացքը չի ացել քյուղեր, սակայն հատկան առաջիկ օրերը եւ շաբաթներում կասմի հաղորդակցության մեջ։ Արևմտյան Հայաստանի գիհիշեսնե, որ սեպտեմբեր 19-20-ը Փակվի հերթական ագրեսիան իրականացուց Արցախին թե Մարաքաղաք Ստեփանակերտի ենթարկվելես զանգվածային հրեդանային գնդակոծության։ Քաղաքին բնակչությունն ավելի քան 24 ժամ անցկացուցել էր ապաստանները եւ նկուղները։ Արևելյան Հայաստանի քնչական կոմիտե քննություն գերագանացվի պարզելու պարտադիր ժամկետային զինծառայողի կողմեն համաձարակեց հարերևույթ սպանության թեփքին բոլոր հանգամանքները։ Այս մասին կարողորդի քնչական կոմիտեի մամուլին ծառայությունը։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանության հաղորդությունն է ստացվել 2023 թվական հոկտեմբերի 9-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության պահպանության շրջանի հարավարևելյան ուղղությամբ տեղակայված մարտական թիրքը պարտադիր ժամկետային զինծառայողի կողմեն ինքնաձիգ են գրակոչ արձակելու եւ գլխին շուրջ ստացած մահոցու վիրավորման հետևանքով համաձարայակիցը նույն զորամասի պարտադիր ժամկետային զինծառայող Շարքային Նարեկ Նազարյանի մահանալու վերաբերյալ
Տեպքին արդի վարավելյան Հայաստանի քրեական օրենսդրի գրքի 183-րդ առաջին մասով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Կատարված քննչական գործողությունների արդյունքը նշված հանցավոր արգն առերևույթ կատարելու անմիջական օրենսդրական հիմնավոր կասկածանքին հիմքով նշված համաձայնագրից ձերբակալվել է։ Ռուսաստանի Ինքնավարության արտաքին գործերի նախարարի պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովա մեկնաբանել է Մոսկվայի հնարավորությունները փակվի կողմեն գերեվարված ԱԹՎ-ին 44-օրյա պատերազմին ատեն հայկերի ներու ազատ արձակման աջակցելուն հարցը։ Եթե մենք խոսենք Ռուսաստանի քաղաքացիներու մասին, անկախ անկի եթե որտեղ են անոնք բախվել ողբեգական իրադարձություններու կամ հայտնվել դժվարին իրավիճակ, իհարկե մենք անոնց օգնություն կտրամադրենք մեր հնարավորություններու չափով։ Եթե խոսքը Ռուսաստանի քաղաքացիներու մասին չէ, իսկ ասպարագային դուք կխոսեք Արցախի հետ կապված տարածքին մասին, ապա այս հարցն ավելի լավ է ուղղել Փակվին և Հայաստանի իշխանությունները, նշել է նա։ Զախարովան գծերը, որ Մոսկվան երկգողմ և երկգողմ ձևաչափերը բազմիցս կոչել էր գործընկերները ավարտին հասցնել գերիներու փոխանակումը, բոլորը բոլորի ինտիմ սկզբունքով։ Ռուսաստանի Ինքնավարության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչը գծկարծե է, որ այժմ ատոր համար լավագույն պայմաններն են ստեղծվել։ Հուսով ենք այդ հարցը հաջողությամբ կլուծվի, հավելել է նա։ Արցախյան բնի տեղահանված և Հայաստան ապաստանած փախստականներու քով կնկատվին սուր հոգեբանական ընդգճախտի նշաններ։ Այս մասին կփաստեն UNICEF-ին հետ աշխատող սոցիալական աշխատողները, որոնք հատուկ աջակցություն կցուցաբերեն վերջին շաբաթներու ընթացքում իրենց տուները լքած երեխաներուն և անոնց ընտանիքներուն։ Քորեսյո UNICEF-ին երկու ապահովանկյուններ աշխատող սոցիալական աշխատողները, որոնք օրական կսպասարկեն մինչև 300 երեխայի, հայտնել են, որ անոնք անհանգստության վախի և զարյութի զգացումներ ունին, որոնք դրսևորվի մղձամաշներով, քիշերամիզությամբ և անսփոփելի լացով։ Որոշ երեխաներ մեկուսացել են փորոր են, դարձել անհաղոր, դան կարող են արտահայտել զգացմունքները կամ ըմբռնել բադահացը։ Ավելի քան 30,000 հայ երեխայի Հայաստան ապաստաններ երկու շաբաթ առաջ իրենց համայնքները սկսած ռազմական գործողությունները ի վեր։ Ելնելով տեղահանության, այս երեխաները շարունակաբար բաց են թողել դասերը և ապրել են վտանգավոր ոչ ապահով միջավայրը։ Եվ ինչպես կպատմեն ընտանիքները նոր հարցակումներու վախին բարբերական զգացումով։ Մենք հիմա կտեսնենք, թե որքան շատ են տուժել այս երեխաները։ Տեղահանումներու և ռազմական գործողությունները, որոնք զուգորդվել են գզրկանքներով, մեծապես ազդել են անոնց ֆիզիկական և հոգեկան առողջության, ինչպես նաև հոգեբանական բարեկեցության վրա։ Երեխաները տարիներ շարունակ պիտի գրեն այս անասելի տխրեցնող իրադարձություններ ու հետևանքները, եթե շարունակական աջակցություն չստանան, նշել է Հայաստան UNICEF-ի ներկայացուցիչ Քրիստինե Վայգանդը։ UNICEF-ը 12.6 միլիոն ԱՄՆ դոլարի հավաքագրման կոչ կնե հետագա 6 ամիսներու ընթացքը կարևոր ծառայություններու ԱԹՎ-ին կրթական, երեխաներու պաշտպանության, առողջապահական սնուցման, ինչպես նաև սանիտարա հիգիենիկ պայմաններու ապահովման համար։ Լուրերու ավարտին կունկնդրինք Հայաստան երգը մեր հին կատարմամբ։ Մացեք, բարյավ։ Կանգնի նորից